Բարև ձեզ։ Այսօր մի փոքր ավելի ոգեշնչվող թեմա ենք ուզում քննարկել։ Կարող է ազգի ինքնասիրությանը կպնի, բայց սկսում ենք ավելի բարձր կետից, Թումայանի այն նախադասությունից, որ ասում էր՝ այդպես էլ ժողովուրդ չդարձանք, մնացինք խալխ։ Հիմա Թումայանի ծնունդն էր, մենք Թումայանին ամեն ձևով կարող ենք նայել ու ինքն է մեր ազգը ամբողջությամբ, եթե ունենք շատ հանճարներ, տաղանդներ, բայց ինքն է, որ կարողացել է ազգի հոգեբանությունը ամբողջությամբ անատոմիան բացահայտել, ամեն ինչ կարողացել է բացել, ինչքան էլ դպրոցներում, ուսումնական հաստատություններում Թումանյան սովորեն, բայց Թումայանի այդ ձևակերպումը, այդ իր հանճարը, որ կարողացել է ազգի բնութագիր տա, մի քիչ ինձ թվում է քիչ քննարկված է։ Հիմա արի քննարկենք այդ խալխի գաղափարը, ինչ էր ասում Թումայանը խալխ ասելով ու ինչ բերեց դրան, ու արդեն Թումայանից հետո որ մնացածները փորձան անդրադառնան ազգի որակին, ազգի տեսակին ու ինչ հասավ, այսօր ինչ ենք, մենք արդյոք էլի խալխ ենք, թե մենք ինչ որ ձևով կարողացել ենք ժողովուրդ դառնալ։ Ես կուզեի Լևոնից խնդրել, որ մի փոքր բացի Թումայանի հետ ասած այդ խալխը ինչի նկատի ունի ու հետո կվերադառնանք բուն թեմային։ Նորից բարև ձեզ, շնորհակալություն։ Տես, կհիշես, մենք նախկինում հենց նախորդ անգամ էլ խոսեցինք այս մասին, որ այդ ժողովուրդ, ազգ, խալխ իրարից ինչով են տարբերվում, իսկ մենք քաղաքական ինքնության մասին է խոսքը։ Այսինքն Թումանյանը դեռևս պայմանական 150 տարի առաջ, հա, կամ 100 տարի առաջ ինքը հասկանում էր, որ մենք որպես ժողովուրդ կամ որպես խալխ իր բնութագրմամբ հեշտ տրվում ենք մանիպուլյացիաներին, շատ հաճախ որոշումներ կայացնում ենք պահի ազդեցության տակ, էմոցիաներով։ Դա գալիս է նաև երևի, որ երկարաժամկետ ինչ-որ պլանավորում չունենք կամ մենք մեզ որպես ազգ, որպես պետություն չենք պատկերացնում 50 կամ 100 տարի հետո ինչա լինելու։ Ապրում ենք այսօրվա խնդիրներով, այսօրվա հոգսերով, այսօրվա պրոբլեմներով, ու մեզ թվում է, որ այսօր եթե լավ է, այդ կարճաժամկետ շահը կա, ապա դե վաղն էլ մի դուռ կբացվի, այսպես ասած, Աստված մի դուռ կբացի։ Առօրեական Հա, մենք մնում ենք այդ առօրյա կենցաղային հոգսերի տակ։ Մի հատ ուրիշ բան էր, որ ինքը բացում է, ինքը ասում է խոսքին, կեղծ խոսքին, կեղծ բաներին, խոստումներին հավատացող մարդիկ, որոնք որ ինչ տալիս են, ինքը տեղում միանգամից վերցնում է, առանց խորանալու, առանց տեսնելու ով է իրական հայրենասերը, ով է պարզապես մարդուն խաբում իր հարցերը լուծելու համար։ Բայց այստեղ ամենահետաքրքիր պահը, որ էլի ընդհանրապես չի քննարկվում, մենք միշտ Չարենցին ենք վերագրում տողերը, իրականում իր տողերն է, այդ ակրոստիկոսը, որ ասում է՝ «Օ հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո միասնական հավաքական ուժի մեջ է»։ Պատգամ գործը, որ ասում է, բայց այստեղ Թումանյանն էլ է նույնին անդրադառնում, այսինքն ազգի ողնաշարը հենց այդ միասնության մեջ է։ Եթե այդ միասնությունը չլինի, ազգը ինքն իրանով ցաքուցրիվ ով ուզի կարող է այդ մանիպուլացնել ու օգտագործել ազգին իր ուղղությամբ։ Հատկապես հակառակորդները, թշնամիները, արտաքին ուժերը, արտաքին ուժերը եւ նաեւ տեղի թալանչիները, միայն այդ արտաքին ուժերը չէ։ Ու ընդհանրապես, եթե սենց անալիզ ենք անում այս 100 տարվա կտրվածքով եւ գրականության կտրվածքով եւ մտավորականության խնդիրը ո՞րն է եղել, որ ազգին միասնական երևույթ ներկայացնելը, չքրքրելը։ Իսկ հակառակորդները ինչ են արել, որ բզկտելը ու ազգին բաժանելը տարբեր տեսակների, տարբեր ձևերի ու դրանից օգտվելը, այսինքն թշնամուն նվեր տալը։ Եթե մենք տեղափոխենք, մենակ իրանք չեն եղել, նույն ձևի Իսահակյանն էլ իր ավանդն ա եղել, որ նշել է, որ ազգի միասնության հետ կապված, այսինքն միայն հայերին չի ընդունակ, բոլոր մտավորականությանը, բոլոր ազգերի մտավորականությանը դա է միսիան, որ ազգդ մի ընդհանուր, որպես ընդհանուր համախմբող կամ պետության շուրջ, այդ պետությունն էլ է, ինչ է պետությունը, ընդհանուր մի կետի վրա հավաքական մի կերպար ներկայացնելը, այսինքն մենք կարող է տարբեր կամ պետության մեջ ապրող անհատներին, քաղաքացիներին մի առանձին կերպար, ամբողջական կերպար ներկայացնելն է, որ մարդը ինքը իրան ասոցիացնի տվյալ ազգի հետ, այսինքն ու դա լինում է սիմվոլների հետ կապված, դա լինում է ընդհանուր պետության հետ կապված, պատմության, մշակութային տարբեր արժեքների, կրոնական տարբեր բաներով տվյալ երկրում ընդհանուր հետաքրքիր մի հատ բան կա, նյութ կա, թե Լատինական Ամերիկայի մասին էլի գրական նյութեր, որ ինչպես են Լատինական Ամերիկայի երկրների ներկայացուցիչները իրանք ինքնուրույն իրանց պետության գիտակցությունը ձևավորել։ Փաստորեն էթնիկապես իրանք նույն ազգն են, բայց ժամանակի ընթացքում 50-70 տարվա ընթացքում Չիլին Վենեսուելայից կամ Արգենտինան բանից, Ուրուգվայից, ես չեմ ասում պորտուգալերենի եւ իսպաներենի, Բրազիլիայի հետ, Լատինական Ամերիկայի իսպանախոս երկրները, ինչպես են առանձին պետություններ դարձել ու ինչպես են իրենք իրանց ասոցիացնում տվյալ ազգի հետ։ Հիմա խոսելով բանի մասին, մեր միասնության մասին, ինձ թվում է, եթե կոնկրետ ժամանակների հետ խոսենք, մեր ազգի փրկությունը, Չարենցով բան օրիգինալ, հենց միասնության մեջ է։ Ցանկացած պարագայում այսօր էլ հիմա շատ տարածված է երիտասարդների մոտ այդ մաֆիա խաղը, մաֆիա խաղի հետ եթե բան ենք անում, զուգահեռներ ենք անցկացնում, մաֆիա խաղի մեջ որ մեկն է փորձում կարմիր խաղացողներին մոլորեցնել։ Այն մարդը, ով որ կասկած է սերմանում ու միասնությունը շեղում, այսինքն տարբեր ձևի քվեարկեն։ Նույն ձևի հիմա քանի որ մեր մոտ ընտրություններ է, շատ եթե ուշադիր նայեք, այն ուժերը, որոնք որ փորձում են համախմբել, փորձում են միասնական դաշտով, այդ ուժերը այս պետության հիմքն են։ Իսկ այն ուժերը, ովքեր փորձում են մասնատել, պառակտել, ինքնուրույն խաղեր խաղալ, դրանք սև խաղացողներ են, այսպես ասենք, որոնք ծառայում են այս ուժերին, տարբեր երկրների այս ուժերին, ու շատ հետաքրքիր է, ու շատ պետք չի տենց հանճար լինել։ Սարսափելի ձևով սև ուժերը օգտագործում են հենց այդ խալխին։ Քիչ կարող է Թումայանի ձևով ասեցինք, սևերի եւ սպիտակների բաժանում ալի։ Ժեղ, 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 որ ասենք, հենց այդ զոմբիներին կամ բանին, դեբիլոիդներ, ինչպես որ կձևակերպի, այդ ժեխին են օգտագործում այն մարդը, որը որ ինքը սարքել են այդ մարդուն հացի կարոտ ու բացի այդ հացից իրան որևէ պետության ավելի ինքը ազգային ինքնասիրություն, ինքը ազգային հպարտություն իրան չի հետաքրքրում։ Իրան հենց պետքա օրվա կորմա ու ինքը դրանից ավել ուրիշ բան պետք չի, ու այդ մարդկանց են օգտագործում այդ սևերը ու հատուկ ձևի իսկ սպիտակները, այսպես ասած, կամ կարմիրները, ինչպես ձևակերպում է, իրանք հակառակ, իրանք փորձում են համախմբել, որովհետև ուժը, պարտադիր պետության ուժը եւ ընդդիմության ուժը եւ նաեւ հիմա ասեմ, եթե բան անենք, ընդհանուր պետականության ուժը հենց այդ միասնության մեջ է, որ հնարավորինս քիչ պառակտվածություն լինի ու հնարավորինս մարդիկ իրար վստահեն։ Այսինքն ամենակարևոր էլեմենտը այդ վստահության էլեմենտ, որ կասկածի որդը չքայքայի։ Ու այդ վստահությունը պետք է ինքնազոհողության գնով լինի, որ մարդը ասում է, հետաքրքիր մի հատ բան ասեմ, հասարակությունների մեջ Ամերիկայում մարդիկ, զուտ մարդիկ, իրենք իրենց նախ ի սկզբանե երկու մարդ եթե գոյություն ունի, ինքը ի սկզբանե մեկը մեկին վստահում է։ Հետո որ դիմացինը խաբեց, արդեն ինքը կարող է վստահությունը չլինի, բայց մեր մոտ հակառակ պրոցեսն է, մարդիկ ի սկզբանե իրար կասկածում են, հետո ժամանակի ընթացքում հիմքը ժամանակի ընթացքում կվստահեն, թե հակառակ պրոցեսն է գնում։ Ու այն պետություններն են հաղթում, որտեղ վստահության մթնոլորտն է։ Ու իսկ վստահությունը այդ ինքնազոհությունն է, որ մարդը պետք է վստահի դիմացինին ու վստահի այն բանով, որ ոչ թե ինքը կգցի, կխաբի։ Հիմա չեմ ուզում քաղաքական ինչ-որ բան անեմ, երևի շատ հատուկենտ մարդիկ են այս երկրում, որ ինքը ինքնազոհության, ինքը չեն մտածում, որ դիմացինը կարող է խաբի, ինքը իր ներկայացնում է իր ծրագիր, ասում է ես եմ, ես համարում եմ, որ ինչքան էլ ինձ վատ լինի, ես համարում եմ, որ միասնությամբ կարանք այս հարցը լուծել պետության համար։ Հա, ինքը կարան պիտակավորեն, կարան ասեն, որ ոնց կարողացար նախկինների, ներկաների, արի այս սրա վրա չկենտրոնանանք, այս ընտրարշավի, մի փոքր հետ գնանք 21 թվին, երբ որ առաջարկվեց Տեր-Պետրոսյանի կողմից 3 նախագահներով հավաքվել եւ ընտրություններին մասնակցել, իշխանությունների Նիկոլին հեռացնել, որից հետո երեքն է հեռանում են իրենք նախագահներն։ Որևէ պաշտոնի չեն հավակնում։ Եվ հետաքրքիր է, որ իրենք վիժեցրեցին, Քոչարյանն ու Սերժը վիժեցրեցին այդ ծրագիրը, որովհետև իրենք չեն կարող պատկերացնել։ Շատ Քոչարյանը վիժեցրեց։ Քոչարյանը, հա, դե, բայց հիմա ամեն դեպքում։ Հիմա էլի նույն ձևի այսօր մենք ապրում ենք այն ժամանակներում, որ այսօր երկրի, այն ժամանակ հələ դեռ Ղարաբաղ կար, Ղարաբաղի փրկելու շանս կար։ Հիմա Հայաստանը կա ու Հայաստանը փրկելու շանս էլ կա։ Ու էլի նույն առաջարկը սեղանին է։ Ու նույն առաջարկը սեղանին լինելով, ովքեր են, որ չեն ուզում, տորպեդարում են ու պիտակավորում են ու կեղտոտ բան, այսինքն ինչ այն մարդիկ, ովքեր շատ վատ բան եմ ասում, շատ սարսափելի, ովքեր փախնելու տեղ ունեն։ Այն մարդիկ, ովքեր փախնելու ասելով չակերտավոր ասած, փախնելով, որ իրենք իրենց իշխանության օրոք թալանել են, գողացել են ու իրենք կարան իրենց ապագան օտար։ Իսկ այն մարդը, ով որ որևէ բան չի արի, ինքը այս ապագան կապում է այս երկրի հետ։ Ինքը փորձում է այս մասով, եթե թույլ կտաս, իրականում ես հենց դա ուզում եի ասեի, որ այդ վիժեցնողները կամ սևերը, եթե մաֆիա խաղով են գալիս, ոչ այնքան, չնայած նաև արտաքին ուժերի կողմից ուղղորդվում են, այլ հենց այդ քո ասած միտքը, ովքեր ոնց որ պլան B ունեն։ Իրանք, եթե, չգիտեմ, կազինոյի օրենքն խոսանք, all-in չեն անում, այսինքն իրանք ողջ իրանց ապագան, իրանց երեխաների ապագան, իրանց գույքը, ֆինանսական հնարավորությունները, չգիտեմ, մնաց ամեն ինչը, իրանք չեն դնում խաղասեղանին։ Իրանք ցանկացած պարագայում ձախողման դեպքում ունեն այլընտրանք։ Առավել հավանական որ Հայաստանից դուրս, ընդ որում այ ճիշտ է, այս ոնց որ մի քիչ ստացվում է, որ հակաքոչարյանական ենք հիմա խոսում ու շատեր կարող ասեն իշխանություններին ենք պաշտպանում, բնավ ոչ, բայց այս անատոմիան պետք է ինձ թվում է բացել։ Ու եթե, որպես ասած, մենք որովհետեւ իշխանություններին քննադատում ենք ու հիմա եկել ենք Քոչարյանին ենք քննադատում, սա չի նշանակում, որ իշխանությունները ամեն ինչ ճիշտ են անում կամ պաշտպանում ենք իրենց։ Ընդհակառակը, շատ հաճախ նշվել է, որ իրանք այս նույն սիմբիոզի մասնիկներ են, չէ՞, մեկը մյուսին պահելով։ Հիմա այս դες մեծ ինչ հետաքրքիր բան եմ նկատել, որ կարող է շատերը անգամ մոռացել են 21 թվականի այդ ընտրություններին, բայց շատ հետաքրքիր դրվագ եղավ, որ իմ, այսպես ասած, իմ ուշադրությունը գրավեց։ Ընտրությունները հունիս ամսին էին 21 21 թվականի մայիսին Ռոբերտ Քոչարյանի հարսը, իր որդու կինը, Instagram-ում լուսանկար է դնում, որ ես մեկնում եմ ԱՄՆ ծննդաբերելու։ Ես չեմ ուզում այդ մարդկանց անձնական կյանքն են շատ մտնենք, բայց ուղղակի մի կոնցեպտ հասկանանք։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնի էր հավակնում մի մարդ, ու այդ ժամանակ բոլոր սոցհարցումներով, դաժե ինչ-որ են ընտրությունից մի քանի օր առաջ իր ռեյտինգը անգամ ավելի բարձր էր դարձել, քան իշխանություններինը, իրանք հավատում էին, որ վсё, հեսա արդեն գալու էր այդ պարտված պատերազմից հետո իշխանություն վերցնեն, գալու էր մի մարդ, ում թոռը Հայաստանի քաղաքացի չէր, ում ընտանիքը հատուկ մեկնում էր ԱՄՆ, որպեսզի այնտեղ երեխեն ծնվի ու դառնա ԱՄՆ քաղաքացի։ Սա հենց քո ասածի շարունակություն, այսինքն այդ մարդիկ ոչ այնքան ոչ միայն գույքի մասին են մտածում, այլև անձնագրի մասին։ Ես քեզ մի հատ ուրիշ բան ասեմ, հիմա եթե վերցնում ենք Սամվել Կարապետյանին, ինքը հակառակ պրոցեսն է, ինքը ունենալով դրսում իր ամեն ինչը, ընդ որում կայանալով դրսում կայանալով, որևէ Հայաստանի բյուջե չմեղադրեն կոռուպցիայի մեջ, բյուջեն թալանելու մեջ, չգիտեմ ես։ Ավելի երկու մարդու, այսինքն ուրիշ երրորդ օրինակը չունենք, Ռուբեն Վարդանյան եւ Սամվել Կարապետյան։ Երկուսն էլ որևէ խնդիր չունեին։ Իրանք ամեն ինչ թողում են ու գալիս են։ Հիմա տարբեր բաներ կարող ասեն։ Ռուբեն Վարդանի պարագայում ինչ որ Պուտինն ա ուղարկել ռուսական զադա մարդը ինքը կյանք իր կյանքը զոհ, այսինքն նույն Պուտինը ինքը չէր կարող, ենթադրենք ինչ որ դներ ուրիշ երկիր գնար կամ ապրեր, բայց ինքը իր կյանքը դրել է զոհասեղանին։ Էսի լրիվ ուրիշ բան է ու ինքը եթե ազգը, խալխը այդ ամեն ինչը չի հասկանում, դրանից հետո մենք շատ դժվար է ինչ որ բան, այսինքն եթե մարդը արդեն դրանից ավելի արդեն բացահայտ է այդ կտանքները, այդ իր անձնական կյանքի զոհողությունը։ Ես որում Բաքվում գտնվելով իր այդ ուղերձները, իր այդ ամեն ինչ, մինչև այսօր, մինչև այսօր, բայց հələ նայ ովքեր են այդ մարդուն պիտակավորում։ Այն մարդիկ, որ այս պետության համար որևէ բան արած չունեն, ընդհանրապես որևէ մոտիկ էլ չեն եկել, ու իսկ մարդը, որ եթե ես վստահ եմ ինքը զոհվել էր, այսօր ասելու են հաստատ բանը, պրոստը գնացել էր ինքը զոհ, դաժե չէին հավատում, այդ պահին իրան չէին հավատում։ Հիմա իրան մեղադրում, ասում են իրան ռուսները գցել են, կոպիտ ասած, ուղարկել էին այն բանը, որ մենք կապահովենք քո անվտանգությունը, դու դուրս կգաս եւ այլն եւ այլն, բայց սա իրոք իրականում բարոյականության հարց է, այդ դաշտ մտնել նման բաներ վերադառ բանը շատ եմ բացատրում։ Մարդկանց այնքան են փչացրել, որ մարդիկ չեն կարող պատկերացնեն, որ կարող է մարդը հայրենիքի համար ինքնազոհողության գնա։ Մարդկանց այնքան են բարոյազրկել, որ իրանք չեն կարող ասել, որ մարդը կարող է առանց շահի ինչ որ մեկի համար ինչ որ մի բան անի։ Հա, որ գաղափարական արդեն իրանք արդեն չեն ընդունում։ Մի բան տեսնում են տակը, մի բան ոնց կարողացավ Մոնթեն Ամերիկան թողնի գա կամ ինչի նվիրվեց, ոնց կարողացավ Չե Գևարան ինչ որ իր կյանքը իրանք չեն կարող պատկերացնեն։ Այսինքն ազգը այնքան է խալխ դարձել, որ ընդհանրապես օտարվել է, այսինքն արժեք իրանց համար գոյություն ունի կոռմ, փող, ինչ որ զվարճալիքներ, զվարճալի տեսարաններ, թմբուկ, պերաշկի ու վերջ, թե արժեքը իրանցից ավելի բարձր, ավելի վեհ, որ պատրաստ է։ Նույն ձևի հիմա ենթադրենք, պայմանական ասենք, Բագրատ Սրբազանի բանը, մարդը բարձր ինքը իր թեմի առաջնորդն էր, ինքը թող գնար հանգիստ, ինչն էր իրան խանգա, ինչն է իրան պահել ու ինչ էր ուզում, ինքը վարչապետ էր ուզում դառնել։ Մարդը իր կյանքը զոհասեղանին է դրել։ Ու մեր երկիրը, եթե տենց մարդիկ ունի, որոնք որ պատրաստ են իրան զոհել, ցանկացած երկիր աշխարհում ինչով է ուժը երկրի, այն մարդկանց մեջ, ովքեր որ պատրաստ են իրանց անձը չվախենալով այդ վարկաբեկվել, բանտեր, իրանք զոհասեղանին են դնում իրանց կյանքը, իրանց ճակատագիրը, իրանց գաղափարի համար ու եւ պետության համար ու այդ միասնության համար։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ալտերնատիվ են փնտրում, այդ մարդիկ նշանակում արդեն իրանք այդ դաշտում չեն։ Իրանք այսինքն զոհասեղանին չեն դրել, իրանք ուղղակի ըստ իրավիճակի կողմնորոշվում են կամ որոշակի շահերից ելնելով են անում։ Սեփական անձնական շահերից, ոչ թե պետական շահերից, հանուն որի կարելի է անգամ նաև սեփական բարօրությունը դնել ռիսկի տակ, ունենալ միլիարդավոր, ասենք, դոլարներ, բայց գտնվել Բաքվի բանտում կամ Երևանի բանտում։ Բայց հիմա ասում ինչն է պակաս, որ բան Տես, այդ մարդկանց ինչ թվում է, նու մենք ու բոլոր գիտակից մարդիկ հասկանում են։ Իհարկե, սենց ասեմ, եթե մենք տեսնում ենք մի օրինակ, հա, հերոսի օրինակով, որ գնում է կյանքը զոհում է պատերազմում կամ կոնկրետ այդ մարդկանց, ում մենք հիմա նշեցինք, ովքեր կարեն հանգիստ իրանց համար ապրեն, իրանց նորմալ բարվոք կյանքը, այսպես ասած, վայելեին, բայց իրանք տեսնում են ավելի մեծ գաղափար ու գնում են դրա հետևից։ Եվ նաև մի գաղափար էլ մարդը տեսնում է, որ հայրենիքը կործանման եզրին է, ինքը դե հայրենիքը փրկության գաղափարը։ Այո, այդ էլի գաղափարը հիմա տասնյակ եւ հարյուրավոր տղաներ ապրելով Ռուսաստանում 44 օրյա պատերազմի ընթացքում ոչ միայն Ռուսաստանում, տարբեր դե հիմնականը եւ Ռուսաստանից, եւ Ուկրաինայից, եւ ԱՄՆ-ից, ԱՄՆ-ից ավելի քիչ, որովհետեւ քանակն էր քիչ, բայց հիմնականը իրանք եկան, գնացին պատերազմ, այսինքն մարդիկ ոչ թե Պուտինը իրանց, թե ինչ եմ ասում Ռուսաստան, թե Պուտինը իրանց ասեց գնացեք 44 օրյա պատերազմում զոհվեք։ Այն դեպքում որ Ղարաբաղյան այդ պատերազմը իրանց անձնական բարեկեցության վրա որևէ զրո, իրենք դրսում ապրում էին ամեն մեկը կամ եթե հարուստ էլ չէին, մեծ հարուստ էլ չէին, այդ տղաները իրանք իրենց գործը ունեին, իրենց ընտանիքը ունեին։ Ու այսօր այդ մարդկանց ներկայացնել։ Հիմա մեր խնդիրը հենց որ ասում եմ միասնություն, միասնությունը մենակ երկու մարդու միասնությունը, գաղափար արժեքային միասնության մասին է։ Պարտադիր որ մարդիկ որ մարդիկ իրանք հավատան, որ ես էլ, դու էլ, Պողոսն էլ, մենք բոլորս էլ մեր պետությունը մեր համար բացարձակ արժեք է։ Այսինքն մեր եւ նաեւ այն բանը, որ մարդը կարա հավատաս մարդուն, որ մարդը ինքը իրավունք ունի, ոչ թե իրավունք չէ, ավելի ճիշտ է, ինքը կարող է ընդունակություն ունի իր կյանքը, իր բարեկեցությունը զոհաբերելու ինչ որ բանի համար։ Այս է հանվել։ Ես որ ասում եմ ամենամեծ մեղքը, որ գործել է մեր բանը պետության առջև, որ այդ հավատն են ոչնչացրել։ Հավատը ոչ թե ոչ միայն Աստծու հետ կապված, այլ բարոյական ուրիշների հետ կապված։ Այս մասով գիտես ես ինչ, տես, մեկ սկզբում նշեցի, չէ՞, ասում ես Թումանյանի այդ խալխը գործին շատ չեն անդրադառնում դպրոցում։ Հա, կարող է ինչ-որ ազգային արժանապատվության հարցախի մենք ցույց տանք, թե մեր գրողները մեր մասին ինչ վատ բաներ են ասել, բայց ի վերջո հասել ենք այն կետին, այն ճամփաբաժանին, որ պետք է անկեղծ լինենք։ Եթե մենք հիմա էլ շարունակենք այդ պաթոսը, որ ասենք մենք ամենախելացին ենք, ամենաաշխատասերն ենք, ամենալավն ենք, եթե այդքան ամենա ամենա ամենալավն ենք, բախենք այս վիճակում։ Դե եթե արի հանուն արդարության ասենք, որ խալխ դառնալը ոչ միայն Նիկոլի մեղավորությունն է, այլ Նիկոլից առաջ ամենամեծ վնասը հենց Քոչարյանը տվեց, հետո Սերժը իհարկե, համատարած այդ թալանի հետ կապված, որ նայում ենք, հա, եթե հիմա եթե մենք հիմա վերցնում ենք, որ իսկականից փորձում ենք ճշմարտության մասին խոսենք, ինչի համար Նիկոլ Փաշինյանը իշխանության կարացավ կա։ Որովհետև 20 տարի, հա, ես համաձայն եմ այդ մասով, 20 տարի մարդիկ այդ սոցիալական անարդարության մեջ, դաժե ասեմ ավելին, ինչի համար ոչ թե եկավ, այլ ինչի համար 21 թվականին ինքը կարողացավ պահել։ Հա։ Արի մի քիչ էլ հետ գնանք։ Եթե 17 թվականին, 18 կամ 19 թվականին որևէ մարդ ասել, որ հնարավոր է հանձնել Արցախից մեկ գյուղ, ու պահել իշխանություն, դա նու աբսուրդի ժանրից կլիներ, չէ՞, որովհետև այդ Արցախը կարմիր գիծ էր ողջ հանրության մեջ։ Իրականում բան է, լրագրողներից մեկը Քոչյանին հենց այդ 21-ի ցույցից հետո ասուլիսի ժամանակ, այ Նարեկ Կիրակոսյան, հա, ասեց այդ հարցի մեջ այդ 20 տարվա հայ իրականությունն էր սահմանված։ Ասեց, լավ, ինչ եք դուք արել այս ժողովրդին, որ անգամ այս արհավիրքներից հետո իրանք գնում ու Նիկոլ Փաշինյան են ընտրում։ Մի հատ շատ հետաքրքիր միտք եղավ։ Ինչի՞ է այդ շրջանակների խանդը Սամվել Կարապետյանի։ Դա շատ պարզ է, որովհետև մի դեպքում մարդը ինքը իր ունեցվածքի փրկության խնդիրը ունի, իսկ մյուս դեպքում հակառակը մարդը իր ունեցվածքը հանդերձ թողել ամեն դնում զոհասեղանին, խանդը Ռուբեն Վարդանյան, որ ինքը ամեն ինչ զոհասեղանին է դնում, ինքը գնում է դրան։ Այդ է տարբերություն։ Բայց էլի մենք հիմա խոսացինք կասկածի ու չկասկածի մասին, արի մենք իրավունք չունենք մարդուն այդ բանը, եթե Աստված չի զրկում հետ գալու։ Կարող է մարդիկ իրականում ինչ-որ միտեղից լույս ծագի ու իրանք հասկանան, որ իրանք էլ պետք է կարողանան այդ զոհողությանը գնալ։ Քո մեջ նորից ռոմանտիզմ է։ Չէ, հնարավոր է, ինքը հնարավոր է։ Ես երբեք դա չեմ բացառում, բայց նու առնվազն դրա համար պետք է ինչ-որ նախանշաններ տեսնել երևի թե։ Այս վերջերս մի հատ դրվագ էի տեսել Կնքահայրը երրորդ ֆիլմից, Ալ Պաչինո, երբ ինքը գնում է վանահոր մոտ, ով հետագայում պետք է դառնար այդ Հովհաննես Պողոս առաջին Հռոմի պապը, ով այդ Հովհաննես Պողոսը վանահայրն ասում է խոստովանիր քո մեղքերը, ինչ խոստովանել է այդ Մայքլ Կարլեոնեի հերոսը, այնպես հետաքրքիր նախադասություն ասում, ասում է ինչ իմաստ ունի խոստովանել, եթե ես չեմ զղջում։ Այսինքն ապաշխարելու համար երկու էլեմենտ է պետք։ Խոստովանել, որը արտաքինն է, հա, այսպես ասած, բարձրաձայնել դրա մասին, ընկերոջ մոտ կլինի, չգիտեմ, վանահոր մոտ կլինի կամ չէ մեկ ուրիշ մոտ, եւ զղջալը, քո ներքին հաշտությունը կնքել քո անձի հետ, քո դևերի հետ։ Հիմա արդյոք դու դա տեսնում ես, որևէ արտաքին դրսևորում դու տեսնում ես այդ զղջման։ Ես Ես էլ չեմ տեսնում առնվազն, կամ դա այնքան խորն է, որ կամ այնքան ժամանակ է պահանջելու, բայց ցավոք մենք այդ ժամանակը չունենք։ Մենք ժամանակ չունենք, բայց նաև ես հավատում եմ, էլի կարող ասես էլի ռոմանտիզմը խոսում է, չէ, հավատում եմ, որ մարդիկ, որ տեսնեն միասնությունը, որ տեսնեն միասնության օրինակը ինքնը, արդեն այն մյուսը, չէ, այն մյուսներին ինքը ուշադրություն չեն դարձնի, չեն կարող իրենց խաբել։ Որ տեսնեն, որ մարդը ինքը հակառակ այդ Ռուբեն Վարդանյանի օրինակը, Սամվել Կարապետյանի օրինակը, որ իրանք տեսնեն, իրանք հնարավոր է, որ տեսնեն իրենց շուրջը համախումբ է տեղի ունենում, լայն համախմբում։ Ես չեմ ուզում ասել, որ տենց տեղից ընդեղից լայն համախմբում տեղի է ունենա, իրանք կմտա արդեն մյուսին չեն նայ, նրանք էլ կարող է գան այդ քայլը անեն։ Հնարավոր է։ Հնարավոր է արի բան չանենք, տեսնենք ու ինչ ասեմ։ Այսօր մի հատ բան էի, փոքր տող էի գրել, որ ասել էի, ինչ որ արվում է, պետք է արվի ոչ թե ցուցակում տեղեր գրավելու կամ չգրավելու կամ ինչ որ բազարների բանակցությունների հետ կապված, չէ, պետք է շարքային որպես, եթե իրականում ընդունում ես, որ երկիրը այնքան օրասական վիճակում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու պարագայում Հայաստանի կորուստն է։ Եթե դա էլ արդեն մանր մունր հարցերը, մեկը նեղացել է, մեկը հայերը նախարար կլինի, ոչ մի բան չես լինի։ Եթե փրկության հարցն է, դու կարող ընդհանրապես չլինես։ Այսինքն դու պետք է իմանաս, որ ընդ որում ասեմ, հենց դրա հակառակը հենց իշխանությունն են շահարկում, որ երբ այդ միասնություն տենում են, ոնց բա դուք այդ նախկինում ժամանակին իրանց անվանել էիք, չգիտեմ, թալանչի կամ էսի, այսօր գնում անվանել էինք, այդ մարդը այստեղ կներես, գիտես ինչ օրինակ կբերեմ, այդ Չերչիլի հայտնի խոսքերը, որ ինքը ասում է Հիտլերի դեմ պայքարում եթե պետք է սատանայի հետ էլ գործարքի կգնամ։ Այսինքն եթե մենք ունենք գերնպատակ երկիրը փրկելու, երկիրը փրկելու։ Հիմա մի հատ ես կուզեմ սա ավարտենք, մի հատ գանք այս երկրի թեմային, մի հատ առանձին պետության գոյությանը։ Եթե ունենք գերնպատակ երկիրը փրկելու, ապա հանուն դրա, այո, որոշակի կարմիր գծեր, ընդ որում անձնավորված կարմիր գծեր։ Ոչ թե սկզբունքային, ոչ թե մենք իրար ինչ-որ հարց ենք ունեցել, վիճել ենք, բան, դա պետք է այդ ամենը դնել երկրորդ պլան, գալ ավելի մեծ գաղափար։ Օրինակ նույն այս այդքան թիրախավորում են Գյումրու սցենար, Գյումրու սցենար, մենք այնտեղ գիտենք, որ ասենք Վարդան Ղուկասյանն ու Մարտուն Գրիգորյանը խիստ անձնական, ընտանեկան, բայց մարդիկ կարողացան դա դնել մի կողմ, որովհետև հասկացան, որ դրա այլընտրանքը, նախարջերտին հասկացան, որ այդ թելը թելվում է այդ իշխանությունների կողմից։ Հիմա էլ է շարունակելու թելվի։ Այո, ու իրանք չմտան այդ օրակարգի մեջ, չմտան այդ խաղի մեջ։ Որովհետև իրանք անդադ բերում են այդ խաղի մեջ, որ դուք լավ, դե ոնց որ այդքան բա ասում էիք իրար սենց, հիմա վերջում եկաք միացաք։ Բայց այո, հնարավոր է անձնական է եւ որոշ հարցերում, երբ որ ասենք պետության լինելիության հարցն կամ ազգի ապագայի հարցն է, այդ անձնական միջանձնային հարցերը դնել Արի Կիպլինգին, բան Կիպլինգով ավարտենք, երբ որ շակալները հարձակվում են ջունգլի վրա, որոշում են գետից օգտվելու պայմանագիր կնքեն բոլոր կենդանիները իր հետ, որովհետև ընդհանուր թշնամի կա, ընդհանուր շակալները այսինքն ընդհանուր թշնամու դեմ հնարավոր է ընդհանուր Հայաստանը փրկելու համար հնարավոր է այծյամը վագրի հետ էլ վագրը դե չար կենդանին է, գայլի հետ կամ արջի հետ կամ լուսանի հետ պայմանագիր կնքի։ Համաձայն։ Բայց մի ավարտել մի հատ տես դու նշեցի, որ պետության այդ դերը, պետության կարևորությունը, չէ՞։ Հանուն արդարության մենք պետք է խոստովանենք, որ մենք պետականությունը վերջի 600-700 տարվա մեջ ունեցել ենք առաջին հանրապետություն 2 տարի եւ այս մեր ներկայացությունը 35 տարի։ Սովետական միությունը ինչքան էլ երկրորդ հանրապետություն անվանեն, բայց ամեն դեպքում որպես այդպեսին ինքնիշխանություն, անկախություն չկար։ Մենք անվանեմ գենետիկորեն թե պատմականորեն այդքան սովոր չենք պետություն ունենալու։ Ես մտածում եմ զուգահեռ անցկացնեմ Վրաստանի հետ, վրաց ազգի հետ։ Իրենք անհամեմատ ավելի երկար ժամանակ են ունեցել պետություն։ Հա, էլի պետականության կորուստ եղել է տարբեր շրջանում, բայց եթե մենք տենց վերցնենք վերջի 1000 տարին, ապա մոտավորապես մի երկու անգամ ժամանակագրորեն մի քանի դար ավել իրանք պետություն ունեցել են։ Տարբեր իշխանությունների, տարբեր ինչ-որ տես մելիքությունների տեսքով, բայց ամեն դեպքում այդ գերբ, դրոշ, սիմվոլիկա, որոշակի ինքնուրույնություն ունեցել են։ Ստեղ մի փոքր հոգեբանություն կա, որ էլի գուցե ոնց որ ինչ որ առումով դրական մեզ չներկայացնի, բայց ինձ թվում է պետք է խոսել։ Եթե խոսում ենք անկեղծ, խոսենք։ Այդ ամեն ինչով հանդերձ, այդ վերջին մի քանի դարերի ընթացքում հայ ազգի մոտ ավելի շատ ձևավորվել է առևտրականի այդ սինդրոմը, այսպես ասենք։ Հենց այդ, դե չարչին կոպիտ ան չեմ, բայց ամեն դեպքում առևտրական, հանուն արդարության ասում, Հնդկաստանից մինչև, չգիտեմ, Պորտուգալիա հայ առևտրականներ են եղել։ Սա այդ մետաքսի ճանապարհ, բան, ամենտեղ այդ հայկական կետեր եղել են, որովհետև հա մենք ունեցել ենք մեր սփյուռք եւ ունեցել ենք այդ առևտրականի ջիղը։ Ի տարբերություն մեզ, օրինակ Վրաստանի մոտ այդ ազգային արժանապատվությունը շատ ավելի բարձր է կանգնած։ Գուցե առևտրի մեջ, գուցե բիզնեսի մեջ իրանք այդքան հաջողակ չլինեն, եթե ընդհանուր տենց, այսպես ամբողջական դիտարկենք, քան հայերը, բայց իրանց մոտ այդ ազգային արժանապատվությունը շատ ավելի բարձր է։ Ու իմ խորին համոզմամբ վրաց ազգը ինքը պատրաստ է անգամ զրկանքների, պատրաստ է ցածր աշխատավարձերի, վատ սոցիալական տնտեսական վիճակի, զրկանքների, բայց երբեք պատրաստ չէ, որ իր թասիբին կպնեն։ Այ ինձ թվում է, ու հատկապես մենք չպետք է մոռանանք, որ Թումանյանը ինքը ապրել է Թիֆլիսում է ապրել, ինքը հենց այդ երկու պետությունների մեջտեղում ա եղել, երկու ազգերի մեջ ա կարացել է համեմատել։ Այդ խալխ բառն էլ է, չէ, ինքը վրացական, նու, այսպես ասած, եղել է այսպես տարածված, այսինքն ինչքան ինքը խոսել է մեր մասին, ես ենթադրում եմ, ու դրա համար կան բազմաթիվ հիմքեր, որ ինքը համեմատության մեջ է տեսել։ Ինքը տեսել է, որ փոքր ազգերի մոտ դա հնարավոր է։ Եթե դա հնարավոր չլիներ, գուցե պահանջը չջնջվեր։ Այսինքն, եթե դա անիրագործելի լիներ մեր համար, գուցե եւ չբարձրաձայնվեր այդ թեման, ընդհանրապես օրակարգ չբերվեր, բայց եթե ինքը տեսել է, որ վրացիների մոտ դա եղել է, ոչ իդեալական, բազմաթիվ սխալներով, բայց ամեն դեպքում եղել է, այդ ողնաշարը, այդ կորիզը եղել է։ Ու հետո ինքը պտտվել է, տեսել է, որ հայ ազգը, որտեղից ինքը սերում է, չնայած ապրում է Թբիլիսիում, դրանից զուրկ է։ Այսինքն ինքը տեսել է, որ վրացիները ժողովուրդ են, ազգ են, իսկ մենք խալխ ենք։ Հա, մի հատ հետաքրքիր, այսօր կարծեմ պատահականորեն հիշեցի, որ Սողոմոն Թեհլերյանի իր արած գործողության տարելիցն է, կարծեմ, եթե չեմ սխալվում։ Չգիտեմ, 21 թվականին չի եղել դա Բեռլինում, 21 թվական։ Չէ, օրն եմ ասում։ Հա, օրը, մարտի, հա, մարտին է։ Կարծեմ, այս մարտ ամիսն է, որ եթե չեմ սխալվում, հետաքրքիր է, այսինքն ինքը գործողություն է իրականացրել, որով որ էլի արդարացվեց, բայց ինքը ինչ արեց, ինքը դեպի ինքը իր զոհողությամբ ասաց, որ ոչ թե մենք կոչ ենք անում որևէ բան ահաբեկչության կամ որևէ, չէ, մարդը ինքը իրան ցույց տվեց, որ ազգի ինքնասիրությունը, պատիվը ավելի բարձր է, քան թե իր կյանքը։ Ու հիմա Տարոնին եթե էլի, ես շատ ենք անդրադառնում մեր Տարոնը, որ ադրբեջանցիների շրջապատը կարար հանձնվեր, բայց ինքը իր համար չի արել, ինքը իմ համար է արել, քո համար, որպես ազգի պատվի համար է արել այդ ամեն ինչը։ Ու այն մարդիկ, որ եկել են ու իրանք փորձում են անել, իրանք ամեն ինչ են կորցնում, բայց իրանք մեր բոլորի համար են այդ ամեն ինչը անում։ Ճիշտ Ու կան, այսինքն չի որ մեր ազգի արգանդը սրբորեն բեղում չի, իրականում մեր ազգը ունի այդ պոտենցիալը ու ես հավատում եմ, որ հնարավոր է, այսինքն մեր ազգի այդ խարխ վիճակից դուրս գալը, որտեղ մի անգամ արդեն ապացուցել է ազգը, երբ որ ազգի գլխին լինում են մարդիկ, որոնք որ հասկանում են ազգի իսկական արժեքները, որովհետև 90-ականներին մենք իրականում նույն ազգն ենք, բայց միայն այն բանը, որ ճիշտ ձևակերպումով մենք ունեցանք հաղթանակներ։ Եթե հիմա էլ նույնը առնի, էլի կունենանք, այսինքն ինքը ազգը չի փոխվում, նույն այդ խալխին կարելի է առանձնացնել, ոչ թե եթե խալխն է դառնում իշխանության գլուխ, այդ խալխը խալխի պես էլ վերաբերում է, եթե քո ազգի էլիտան է դառնում բարձր մարդիկ, որոնք ինքնազոհության պատրաստ մարդիկ, ինքը լրիվ այլ արդյունք է ստացվում։ Ես համաձայն եմ ու այստեղ արդեն տես մենք ոնց որ գալիս ենք ու ինձ թվում է ճիշտ կետին, որ պետք է այդ էլիտայի ձևավորում ու էլիտայի իշխանությունը ի վերջո լինի։ Այո։ Սա ինձ թվում է առանձին քննարկման թեմա է, առաջին հերթին նաև հենց այդ մտավորականության դերի առումով, որովհետև այդ էլիտան պետք է ձևավորվի մտավորականության։ Դու եթե ուշադրություն դարձնես առաջին գումարվան մեր պարլամենտը 90-ականներին, այնտեղ գերակշիռ մեծամասնությունը ազգի էլիտարն է։ Ու եթե դու տեսնեիր, որ նույն ձևի ովքեր էին իշխանության կողքը հավաքված մարդիկ, ինքը ազգի սերուցքն էր ամբողջությամբ։ Հիմա պետք չի, բայց ազգի սերուցքը։ Հիմա այդ մարդիկ կամ բանտերում, կամ հա, կամ լուսանցքում, կամ սովից մահացել են։ Բայց ինձ թվում է, որ հնարավոր է ինչ որ կոնսոլիդացիայի ու այդ ոգեշնչման այդ կայծի բանով այդ մարդիկ իրանք ու երիտասարդության մեջ էլ պետք չի թերագնահատել, որ վերջը արդեն չորացավ, ամեն ինչ վերջացավ, չէ, կան մարդիկ, այս ազգը իսկականից այդ պոտենցիալը ունի։ Ու քանի որ դու Սողոմոն Թելյանին էլ հիշեցիր, երկու կարճ նկատառում անենք։ Միշտ երևի շատերը գիտեն, բայց սա երևի ասենք, որ իր այսպես ասած փոխարինողը Ավետիք Իսահակյանը պետք է լիներ, քանի որ մենք գրականությունից ենք խոսում, որ եթե հանկարծ իր մոտ չստացվեր, այսպես ասած պլան B, ինքը Ավետիք Իսահակյանը, ու այդ առումով իրականում դու կդնայ ինչ են արել մարդիկ, ինչ նույն գրականություն մարդը, որ ինքը պատրաստ է եղել։ Ու մի բան էլ առաջարկեմ, քանի որ մենք արդեն մոտենում ենք ցեղասպանության տարելիցի հիշողության օրվան ու խոսեցինք նաև Թելերյանից, Թալեաթ Փաշայից, Ավետիք Իսահակյանից, ինձ թվում է մենք կարանք շատ մոտ ապագայում դիտարկենք նաև այդ ցեղասպանության թեմայի քննարկումը մեր հյուրերի ինչ-որ առանձին գուցե հյուրի հետ այո, հնարավորություն լինի։ Ու նաև արդիական է։ Եվ հատկապես վերջին իրադարձությունների հետ կապված։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։ Մինչ հաջորդ հանդիպում։ Հաջողություն։ Տեսեք։